Որի ժողովուրդը չի կարող լրացորս մինուս մեկ ընդեղել մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով որ հղում էին ան լրացոն մի րոպե թողեք բանեմ աս հանգիստ լո հա ես եմ ասում մի րոպե միվարքյան լրացոն միրոպե այն դե մարդ կա որ թողա 5 միլիարդի հետ կապված ասի բացատրի ցուցմունք տա վկայություն տա երկրորդը բա որ այդ ժողովուրդը չի կարա որոշում կայացնի բա այդ ինչի է 300 հոգով գնդակահարության որոշումներ կայացնում կախաղաններ հանելու որոշումներ կայացնում բեմադրում բա դուք կարաք 3 հոգով որոշում կայացնեք ժողովուրդը չի կարա 800,000 հոգով որոշում կայացնի, ժողովուրդը կարող է դատավճիռ կայացնի եւ կիրագործի այդ դատավճիռը։ Ուրեմն, այդ ձեր գնդակահարության տեսարանները, երբ որ բեմադրում են, լրացուն դալիճում, ժողովուրդը կարա որոշում կայացնի, կայացնի։ Ու ասում եմ, միլիարդների մասին գնա վստահորդիդ հետ խոսա։ Տիկին Գյուրեգյան, կադրադառնամ, վստահորդիդ միլիարդների։ Տիկին Գյուրեգյան, ես ձեզ այսօր ամբողջ օրը խնդրել եմ, որ դուք տեղից չխոսեք։ Ես ձեզ նախազգուշացնում եմ, եթե ես ձեզ կանոնակարգ սահմանադրական օրենքի հիման վրա, Տիկին Գյուրեգյան, հանգստացեք մի հատ, եւ նախազգուշացում եմ հայտարարում ձեզ, այսօր ամբողջ օրը տեղից բղավելու համար եւ խնդրում եմ չշարունակել։ Լրացուն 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 դալիճում Լրացուն Ուրեմն հարգելիներս Ժողովուրդ մի վարքյան Ախր գիտեք մի րոպե Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն Լրացուն Հայաստան Դաշինքի հարգելի ընկերներ Նախ եւ առաջ տեղից բղավելը անընդունելի է։ Երկրորդը, երբ որ դուք մատնացույց եք անում, այն բանից հետո, երբ որ աղմուկ է դահլիճում, որ մեր գործընկերներից որոշ պատգամավորներ նույնպես բղավում են, ես ուղղակի դա չեմ լսում, որտեվ դահլիճում աղմուկ է։ Դրա համար տեղից մի բղավեք։ Տիկին Գյուրեգյան, ներողություն եմ խնդրում կրկին ձեզ դիմելու համար, խնդրում եմ մի տեղից արձագանքեք։ Ուղղակի խնդրում եմ ձեզ։ Իսկ հիմա մենք կշարունակենք։ Շնորհակալություն։